շուխուր հանողին բռնել եմ։ Համի։ Մենք պետք է հետաքրքիր գիտա փորձենք։ Մենք կուզենք ծայնագրենք մեղվի մեղու էչ էսիք, չիտեմ ինչ է։ Մեղվանման ինչ-որ միջադի թրիչկի ծայնը։ Դրա համար մեզի հարգավոր է նախ եւ առաջ բաց չթողնալ իրան եւ երտալ ու շատ արագ բերել ծայնը փոխանցող մեմբրան, այսինքն պիշեվոյ ցելաֆոն։ Ահա, ես իշխանը տեխնիկա է, ծո, շխոր, կիբոր եղնիմ։ Մենք բերեցինք ցելաֆոն, որը որ հարգավոր է մեկ շերտով ծածկել բաժակի վրա, որպեսի մեղուն չթռնի, ձենն էլ դուրս գա։ Շատ զգուշությամբ, մենակ չխաձես էլի, չխաձես, փախավ։ Չէ, չի փախել։ Սաղ ընթացքում իշխոր բոմբի հետ խաղամ, ծո։ Ահա։ Ուրեմն, համի կարևոր է ցելաֆոնը մարտավարից եկել ու քաշել։ Մենք սարկել ենք մեղվով բարաբան։ Դուք լսեք կթե ինչը մեղուն կքել է մեմբրանի վրայով։ Ժամանակը լուսանկարչության մեջ։ Կա գնդակ, գնդակի մոտ կա ռոբոտ ֆուտբոլիստ։ Գնդակից հետո տեղադրված է մեծ պարիսպ, կենտրոնում դարպաս։ Պարիսպից հետո գոլեր են տեղադրված։ Ռոբոտը ամեն վարգյանը մեկ անգամ հարված է գնդակով պարիսպի դռանը։ Դուրը կբացվի երկու վարգյանով։ Ռոբոտը կհասցնի երկու անգամ գնդակը խփել դարպասին, որով որ կանցնի ու կգնի գոլերի մեջ։ Դուրը կփակվի։ Երկու վարգյանում անցավ երկու գնդակ, 10 վարգյանում կանցներ 10։ Իսկ մի պատկերացրեք այդ գնդակները ֆոտոններն են, լույսի մասնիկներն են։ Եվ ինչքան երկար ժամանակ բաց կմնա ձեր դարպասը, այսինքն ապարատի շատերը։ Երբ որ ես կսխմեմ նկարելու կնոպկեն, շատերը կբացվի, գոլը կբացվի, այս դեպքում մատրիցան, և հետո լույսը կսկսի լցվել մեջը։